Անձնական տվյալների մասով անձանց կողմից ոչ պատշաճ պատկերացումներից մինչև լրատվամիջոցների և պետական կառույցների ներկայացուցիչների ոչ բավարար գիտելիքներ։ Հայաստանի Հանրապետությունում անձնական տվյալների պաշտպանության առնչությամբ հանրային գրագիտությունը բավարար մակարդակի վրա չէ։ Այս մասին հայտարարեց մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը, խոսելով անձնական տվյալների պաշտպանության և անվտանգ համացանցի մասին։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը հայտարարել էր ինչ գիտի համացանցնի մասին, խորագրով ստեղծագործական աշխատանքների համապետական մրցույթ Հայաստանի Հանրապետության հանրակրթական ուսումնական հաստատությունների 5-ից 12-րդ դասարանների սովորողների շրջանում։ Հասարակական ազատության և անձնախելիության դեմ ուղղված հանցագործությունների դուժող դարձած անձանց վերաբերյալ տվյալները շատ դեպքերում ամբողջությամբ են հրապարակվում, կամ եթե նույնիսկ ամբողջությամբ չեն հրապարակվում, ապա հրապարակվում են այնպիսի տրամաբանությամբ, որ շատ հեշտ է նույնականացնելը անձին, առնվազն օրինակ, եթե խոսքը տվյալ անձի հասարակական միջավայրի մասին է, եթե դա լինի օրինակ դպրոցում անձի նույնականացում, եթե խոսքը երեխաների մասին է, եթե խոսքը արդեն չափահաս տարիքի անձանց մասին է, աշխատանքի վայրում, կոնկրետ հասարակական միջավայրում անձի նույնականացում, ապա այստեղ ակնհայտ է, որ ընդհանուր առմամբ տեղեկատվության հրապարակումը մի անշանակ տեղի է ունենում այնպիսի տրամաբանությամբ, որտեղ հնարավոր է շատ հանգիստ անձանց նույնականացնել։ Շատ դեպքերում տուժող դարձած անձանց տվյալները մանրամասն հրապարակվում են ու հաճախ հնարավոր է անձին նույնականացնել։ Արդյունքում անձը կրկնակի տուժող է դառնում։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի, այս ամենի դեմ պայքարի առաջին քայլը հանրային իրազեկման շատ լայն աշխատանքներ իրականացնելն է։ Արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության կազմակերպած մրցույթի նպատակն է մեծացնել անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ գիտելիքների պաշարը դպրոցահասակ երեխաների շրջանում և սովորեցնել նրանց հետևելու անվտանգ համացանցի կանոններին։ Ամեն ինչ փորձում ենք անել, որպեսզի անձնական տվյալների պաշտպանության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում բարձրացվի, դա և փափուկ իրավունքի միջոցով, այլ տարբեր ուղեցույցների, քննարկումների, հանդիպումների միջոցով, ինչպես նաև վարույթների հարուցմամբ, ինչու ոչ նաև այս տարի բավականին խիստ ենք վերաբերվում այդ անձնական տվյալների պաշտպանության հետ կապված խախտումներին և գործակալությունը ձեր չի մնալու նաև վարույթների հարուցումից, նաև տուգանքների նշանակումից։ Արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն այս տարվա ընթացքում պատրաստվում է խնդրի հետ կապված ակտիվ իրազեկման աշխատանքներ տանել արշավների, հանդիպում քննարկումների, ուղեցույցների հրապարակման միջոցով։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։